Նախ ինչու է ստեղծվել այս իրավիճակը, օրենքի մեծ մասը վերաբերվում է թմրամիջոց պարունակող կանեփի արտադրությանը փակ տարածքներում ԱՄՆ-ի եւ բոլոր եվրոպական երկրներում, որտեղ դա թույլատրված է որոշ քանակի եւ արտադրանքը եւ վաճառքը, օրենքի մեծ մասը, այսպես ասած, վերծված է այդ մասից, մի որոշ փոքրիկ մաս Իսրայելի եւ Ֆրանսիայի նույն օրենքից է վերծված, որը արդեն համապատասխանում է գյուղատնտեսական արտադրանքին։ Նախ ուզում եմ ասեմ Տիկին Անուշյան, եթե մեր գերատեսչությունները իրար դեմ պայքարեն, մեկը թմրամիջոցների դեմ, ասենց ուժեղ պայքարի, ձեր օրինակ գերատեսչությունը, մյուսը գյուղատնտեսությունը ասի, ախր սա թմրամիջոց չի, սա ուզում ենք ցանենք ուրիշ բան արտադրենք եւ օգուտ ստանանք, ոչինչ չի ստացվելու։ Նախ եւ առաջ պետքա հակառակը անենք։ Մենք գյուղատնտեսության, օրինակ, այն ինչ որ մենք ընդունել ենք, իր մեջ մեծ տարերով գրած է, որ ինքը գյուղատնտեսական, շինարարական եւ այլ արտադրանքի համար մեծ տարածքներում պետք է ցանվեր եւ հավաքվեր նույննա ցելյուլոզա, նույննա շինարարական այնպիսի նյութեր պարզագույն, որոնք աշխարհում շատ մեծ արժեք ունեն եւ դրա համար էլ արտադրում են։ Օրինակ Ֆրանսիան կանեփի արտադրության տեխնիկական առաջինն է, թե երկրորդն է։ Պարզագույն բան, մենակ կանեփի եւ ցեմենտի խառնուրդով բլոկները երբեք իրանց մեջ չեն կարա, ասենք, պլեսեն, գրիբոկ կամ նմանատիպ, կամ կրծողները չեն մոտիկանում կանեփի աղացած փայտանյութին։ Եվ մենք այսպիսի բաներ ենք խոսում եւ գալիս առողջապահության նախարարությունը, որպեսզի կողքից օգտակար խորհուրդներ տա եւ գիտեք ինչ կա ստացվում է թարսը։ Թմրամիջոցներ պայքարում ենք գիտեք, կանեփ բույսը մեր երկրում այնքան հնուց է աճում, որ փողոցներում էլ անգամ Հայաստանի ամբողջ տարածքում կանեփն է։ Եթե դες պայքարում ենք, եկեք բոլոր կանեփը հավաքենք, վառենք, դա անհնար է։ Եկեք, խնդրում եմ, ուզում եմ ասեմ, շատ լավ է թմրամիջոցների դեմ պայքարելը, բայց այն ինչ որ մենք ընդունել ենք այս օրենքով, դա պետությանը օգուտ բերելու համար ենք արել, եւ հողերը, գյուղատնտեսական հողերը, այս բույսը նաեւ վերականգնում է հողերի վիճակը, ասենք կավացած, աղացած հողերը, մեկ տարի կանեփը, եթե տեխնիկական կանեփը, նորից նշում եմ ձեզ, տեխնիկական կանեփ ցանում են ամբողջ աշխարհում փչացած, աղակալած հողերի մեջ մեկ տարի, որովհետև այս բույսը առանց ջրի համար է աճում, իրան ջուր չի պանակում, եւ մեկ տարի հետո այդ նույն հողի մեջ կարելի է 3 տարի շարունակ, օրինակ, լոլիկ ցանել, ինքը այդքան հարստացնում է, ինքը նաեւ օգտակար բույս է։ Խնդրում եմ վերաբերվել շատ ավելի մտածելով, որ այնպես անենք, որ օգուտ բերի ես մեր ընդունած օրենքը, այլ ոչ թե պայքարենք իրա դեմ եւ իրանով մարդկանց դեմ, ովքեր ուզում են զբաղվեն սրանով։ Նաեւ եթե մարդիկ լինեն եւ մենք գնանք այդ ուղությամբ, որ այն մասը, որի դեմ որ դուք եք ձեր գերատեսչությունն ա վերահսկողություն անում, օրինակի համար թույլ տրված լիներ այն ինչ որ ԱՄՆ-ում եւ եվրոպական որոշ երկրներում, լրիվ ընդունելի կլիներ ձեր ասածը, բայց օրենքը ընդհանրապես չի վերաբերվում թմրամիջոցներին, ընդհանրապես։ Ես խնդրում եմ չկիրառենք էլ թմրամիջոց բառը այս քննարկումների ժամանակ, որովհետեւ նաեւ պետք է մեր հասարակության մեջ սկսենք խոսալ, հասկացնել, որը որից հետո, որովհետեւ մարդիկ տպավորված կարծրատիպեր կա, երկար տարիներ ինչ որ բույս վարքաբեկվել է, կոպիտ ասած, իրա լավ կողմերում վատ։ Շնորհակալություն։